Հարկ տիրոջը։ Ես ուզում եմ ոտքի վրա մի համար կարդանք։ Խնդրեմ, դուք կհիշեք, թե ինչ համար էր սա, իսկ եթե չէ, կհիշացնեմ։ Վարքն առանց արծաթասիրության լինի, բավարարվեք ունեցածով, որովհետև ինքն ասաց, չեմ թողնի քեզ և չեմ լքի, այնպես որ համարձակ լինենք ասելու, Տերն է իմ օգնականը և ես չեմ վախենա, ինչ կանի ինձ մարդը։ Իրար հետ կարդանք և կասեմ, թե ինչու։ Վարքն առանց արծաթասիրության լինի, բավարարվեք ունեցածով, որովհետև ինքն ասաց, չեմ թողնի և չեմ լքի, այնպես որ համարձակ լինենք ասելու, Տերն է իմ օգնականը, և ես չեմ վախենա, ինչ կանի ինձ մարդը, Տերը օրհնի ձեզ, համեցեք, ապրեք, Աստված օրհնի ձեզ։ Նրանք, ովքեր 31-ի պաշտամունքին, որ երեկոյան էր, մեզ հետ չէին, նրանք արդեն գիտեն, որ մենք որոշեցինք այս տարի ապրել այս նշանաբանով։ Սուրբ գրքի այս հատվածը դարձնենք մեզ համար որպես կենսակերպ։ Ինչ էր ասում։ Ասում էր, եղեք ազատ արծաթասիրությունից, եղեք ազատ փողի մամոնայի իշխանությունից։ Լավ սկզբում չի արդյոք։ Այո, բավարարվեք ունեցածով, դա չի նշանակում, որ ավելին մի ձգտեք, դա նշանակում է, են ինչ որ ունեք, եղածով գոհացեք, եղածից գոհացեք, որքան տա գոհացեք, բայց կյանքի նպատակ մի դարձրեք, ամեն, ամեն, բավարարվեք ունեցածով, ինչու, որովհետև ինքն ասաց, չեմ թողի և չեմ լքի, սոված չես մնալու, տկլոր չես մնալու, ինքն ասել, մարդ չի ասել, նա է ասել, ամեն, ամեն, այս սկզբունքը հրաշալի սկզբունք է, ինքն ասեց, չեմ թողնի և չեմ լքի, այնպես որ, այսինքն այդ պատճառով համարձակ լինենք ասելու, ամեն տեղ և ամեն ժամանակ, և ամեն պարագայում, ասելու, Տերն է իմ օգնականը, և ես չեմ վախենա, ինչ կանի ինձ մարդը, ամեն, Փառք Տիրոջը, այսուհետ ընտելացեք, ամեն կիրակի օրվա պաշտամունքի առաջի ընթերցված հատվածը սա է լինելու, անգիր հիշեք, անգիր արեք, և եթե մենք իսկապես ապրենք այս սկզբունքով, սառնարանը բացելուց դեպրեսիայի մեջ չենք ընկնի, շորի, չգիտեմ, վերևի շորի գույն ու կոշիկի գույն իրար չամը պատասխանելու ողբերգություն չենք ապրի, հասկանում եք, և եսպես շարունակ, անցնեմ իմ պատգամին, Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը, իմ սիրելի քույրեր եղբայրներ, դուք գիտեք, որ խաչյալ Քրիստոսի մասին պետք է խարուզեմ, իսկ ինչու, որովհետև Քրիստոսն ինձ չուղարկեց, ինձ ուղարկեց ոչ թե մկրտելու, այլ ավետարանը խարուզելու, ոչ թե խոսքի ճարտարությամբ, որպիսի ունայն չլինի Քրիստոսի խաչը, երբ որ Քրիստոսի խաչի խարուզությունը փոխվում է ճարտար խոսքով, ունայնանում է խաչի իմաստը, նպատակը և բուանդակությունը, ամեն, ամեն, որովհետև խաչի խոսքը կորացների համար հիմարություն է, բայց մեզ փրկվածներիս համար աստո զորությունն է, խաչի խոսքը աստո զորությունն է, ինձ համար, մեզ փրկվածներիս համար, իսկ չփրկվածների համար, սա միամիտ ձանձրացնող խոսակցությունը, շարունակության մեջ 22-րդ համարում, առաջի կորինթացից առաջի գլուխն է, 22 համարում գրված է, և որովհետև հրեաները նշան են ուզում, հույներն էլ իմաստություն են փնտրում, մենք քարոզում ենք խաչյալ Քրիստոս, հրեաներին գայթակղություն, հույներին հիմարություն, ալելույա,
Ամեն։ Ամեն եւ ամեն։ Փառք Տիրոջը։ Իմ սիրելի քույրեր եղբայրներ, մեր օրերում Պողոսը կասեր. Սրանք բարգավաճում են քարոզում, սրանք հիպեր շնորք են քարոզում, բայց մենք, չէ, նրանք են մարդ, որը պիտի լինի առողջ, հարուստ եւ ամեն պակասություն լրացրած։ Բայց մենք քարոզում ենք խաչալ Քրիստոս։ Ամեն։ Ուրեմն խաչալ Քրիստոս։ Խնդրեմ, ինձ հետ եղեք, որովհետեւ այսօր էլ մի շատ-շատ կարևոր, շատ կարևոր խոսքի պետք է անդրադառնանք, սա փաստորեն 4-րդ խոսքն է, որ Հիսուս Քրիստոս խաչի վրա ասեց, հայտարարեց, խոսեց. Աստված իմ, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Սիրելի իմ քույրեր, սիրելի եղբայրներ, շատ քրիստոնյաներ, անցնելով դժվար ճանապարհ եւ ծանր ժամանակներ, մտածում են, որ Աստված իրենց թողել է, մոռացել է, լքել է եւ իրենց թողել է անպաշտպան։ Ուզում եմ քեզ հարցնել, քեզ հետ պատահել է այդպիսի ժամանակ, որ քեզ թվացել է, որ Աստված էլ քեզ չի լսում, Աստված քեզ մոռացել է, զգացել ես քեզ բոլորովին միայնակ, զգացել ես լքված, ամեն ինչ քեզ համար կորցրել է իմաստը, բովանդակությունը։ Սա փորձություն է, որ պատահում է բոլորիս հետ, եւ թող ոչ ոք չասի, որ ինձ հետ դա չի պատահել, բոլորիս հետ, անգամ քրիստոնյաներիս հետ, որովհետև մենք սխալ պատկերացում ենք ունենում շատ հաճախ ավետարանի մասին, մեզ թվում է հենց ծնկներս կպցրեցին գետնին կամ բարեհաճեցին գլուխներս բարձրացնենք վերև ու Տիրոջից ասել, թե սա տուր կամ նա տուր, սա արա կամ մի արա, եւ եթե չի լինում դա, մենք սկսում ենք ողբերգություն ապրել, բոլորովին ողբերգություն ապրելու կարիք չկա, եւ մեզ թվում է, թե Աստված մեզ չի լսում։ Աստված ոչ միայն լսում է ամեն շշուկ ու ամեն աղաղակ, Աստված նաև գիտի մեր սրտի խորհուրդները։ Մեր Աստված մեր մասին ամեն բան գիտի, եթե նա գիտի ծածուկ տեղը ինչ է կատարվում իմ սրտի խորքերում, էլ ուր մնաց, որ ես նրա առաջ կանգնեմ ու ինքը չլսի։ Իսկ ինչ ա ուշանում, խոսենք, ինչ էր Հիսուս փրկչի խոսքերը խաչի վրա, որ ասում էր. Ինչու ինձ թողեցիր։ Սրանք իրականություն էր այս խոսքերը, թե երևակայություն։ Իրականում Աստված թողել էր Հիսուսին, թե չէր թողել։ Հիմա մենք մեր մասին քիչ առաջ վազելով ասեցինք, որ Աստված մեզ երբեք չի թողում։ Իսկ Հիսուսին թողեց, թե չթողեց։ Հիսուսն ինչ էր ասում։ Աստված իմ, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Իսկապես Աստված, որ բարի է, ողորմած է, կարող էր նրան թողել արդյոք, կարող էր նրանից երես դարձնել։ Իրականում այդ ժամանակ իսկապես շրջվել էր, շրջել էր Աստված նրանից իր երեսը եւ ծածկել էր։ Սա հարց է, որին մենք ուզում ենք սրա պատասխանը լսել։ Շատ մեծ եւ կարեւոր ճշմարտություն է, որ մենք պիտի հասկանանք եւ բաց չթողենք։ Եվ մի անգամից ուզում եմ հայտարարել ու ասել, հայրն իսկապես թողել էր նրան։ Հայրը իսկապես թողել էր նրան։ Այդ դեպքում ասա, խնդրեմ, Ռուբիկ եղբայր, ինչու այդքան վստահությամբ ասում ես, որ Աստված մեզ չի թողնում երբեք։ Քիչ առաջ էլ համարը կարդացինք, հիմա ասում ես Հիսուսին թողեց, միթե մենք կարևոր էինք Հիսուսից։ Ինչ որ իմաստով այդպես է ստացվում։ Ինչ որ իմաստով այդպես է ստացվում։ Եթե նա իր միածին որդուն զոհում է ինձ համար, ուրեմն ինձ նա ավելի է կարևորում այս պահին, ոչ թե ես ավելի մեծ եմ Հիսուսից, ոչ թե Հիսուսն ավելի պակաս կարևոր է, այլ Աստված համայն մարդկության փրկության հարցը պետք է լուծեր։ Եվ տեսնենք, թե ինչու հայրը թողեց։ Եթե հայրն այդ ժամանակ չթողեր նրան, այսօր ոչ ոք չէր կարող գալ հոր մոտ եւ ստանար թողություն մեղքերի եւ հաշտություն Աստծո հետ։ Եթե Աստված այն օրը նրան չթողեր, այսօր ես չէի կարող այստեղ կանգնել եւ քեզ ասել։ Նա խոստացել է, որ քեզ չեմ թողի եւ երեսից չեմ գցի։ Ամեն։
Ամեն։ Եթե Հիսուս մեր մեղքերի համար չմերժվեր, չլքվեր, չկրեր դատապարտություն, Աստծո արդարությունը տեղի չունենար այն օրը, մենք այսօր դեռ մնացած կլինեինք մեր մեղքերի մեջ եւ դատապարտության տակ։ Ամեն։ Այստեղ մարդիկ կան, որ ազատվել են դատապարտությունից։ Բոլոր Հիսուս Քրիստոսի անունին ճշմարիտ հավատացողները ազատվում են դատապարտությունից։ Ոչ խշմտանքի դատապարտությունն է նրանց ճնշում եւ ոչ էլ ապագա դատաստանի դատապարտությունը։ Ամեն, ամեն։ Աստու արդարությունն այն օրը տեղի ունեցավ Հիսուսի հանդեպ։ Աշխարհի մեղքը իր վրա վերցրած Հիսուս Փրկիչը, միակ անմեղը, սուրբը, կատարյալը, անգամ նա, որ վերցրել էր իմ եւ քո մեղքերը, իմ եւ քո մեղքերի պատճառով Աստված նրանից երես դարձրեց, ոչ թե իր սուրբ միածին որդուց, այլ իմ եւ քո մեղքերից, որ ինքը վերցրել էր իր վրա։ Այո, Եթե այդպես չլիներ, մենք մնացած կլինեինք մեր մեղքերի մեջ եւ դատապարտությունը մեր վրա կլիներ եւ Աստծո բարկության տակ մնացած կլինեինք։ Այո, Հիսուսը մերժվեց, լքվեց, թողնվեց լիակատար եւ ամբողջությամբ, որ մենք ընդունվենք լիակատար եւ ամբողջությամբ։ Մոտավորապես խաչելության օրը առավոտյան ժամը 9-ին, անմիջապես խաչելությունից հետո, երբ Հիսուսին գամեցին խաչին, նա օգտվելով մեղքեր ներելու իր իշխանությունից, ներեց իր թշնամիներին, որպես քահանայապետ, հայր, ներիր սրանց, որովհետև չգիտեն, թե ինչ են անում։ Նա ինքը հայտարարել էր այդ մասին, որ ինքն իշխանություն ունի մեղքեր ներելու, Մատթեոս 9:5-6 գրված է, որն է ավելի հեշտ, քո մեղքերը ներված են ասելը, թե վեր կաց ու քայլիր ասելը, բայց որպեսզի իմանաք, որ մարդու որդին իշխանություն ունի երկրի վրա մեղքեր ներելու, այն ժամանակ անդամալույցին ասաց, վեր կաց, մահիճդ վերցրու և գնա քո տունը։ Մարդի որդին հայտարարեց, որ իշխանություն ունի մեղքեր ներելու եւ խաչի վրա իր առաջի արած գործը իր թշնամիներին, իր ընդխաչողներին ներեց, հայր, ներիր սրանց։ Դրանից քիչ հետո զղջացող հանցագործին վստահեցրեց, որ իր հետ այսօր դժող դրախտում պիտի լինի։ Այստեղ արդեն որպես թագավոր հանդես գալով իր թագավորության քաղաքացիություն շնորհել զղջացող մեղավորին, զղջացող ավազակին։ Առաջի դեպքում Հիսուս հանդես եկավ որպես մեղքեր ներելու իշխանություն ունեցող Աստված։ Երկրորդ դեպքում հանդես եկավ որպես թագավոր, որ ում ուզում է իր թագավորության քաղաքացին լինելու թույլ տվություն է տալիս, քաղաքացիություն է շնորհում։ Որտեղից է քո քաղաքացիությունը, մեր քաղաքացիությունը երկնքից է, որտեղից սպասում ենք մեր Փրկչի հայտնությանը։ Եթե հավատում եք, ասեք ամեն։ Ամեն։ Այո։ Կեսօրին արդեն Առավոտից սկսեցինք, կեսօրին արդեն տեսնելով մորը Մարիամին եւ իր աշակերտին, ում նա սիրում էր, որի անունը Հովանես էր, մոր խնամակալությունը հանձնեց Հովանեսին։ Դրանով ցույց տվեց, որ պատվիրանին հնազանդ է ինքը, պատվիր քո հորը եւ քո մորը, ինչպես որ քո Տեր Աստվածը քեզ պատվիրել է, որ քո օրերը երկար լինեն եւ քեզ համար բարի լինի։ Օգտվելով այս կարևոր հարցը, այս լուրջ պահին ձեզ փոխանցելու հնարավորությունից, ասում եմ բոլորիդ, ձեր տարիքը բոլորովին կապ չունի, եթե դեռ ձեր ծնողները կենթանի են, հասցրեք նրանց կենթանության օրոք, պատվեք նրան, քանի դեռ ուշ չի եղել մեկ ընդ միշտ։ Արեք այդ բանը,
Արեք այդ բանը, քանի դեռ ուշ չի, որովհետև երբեմն ընտանյական հարաբերությունները շատ լարված են լինում, եւ դուք հասկանում եք ես ինչի մասին եմ խոսում։ Երբեմն պակասությունը, նյութը, գումարը եւ չգիտեմ հազարումի հանգամանք հարաբերություն են փչացնում եւ խախտվում է սուրբ պատվիրանը։ Բայց Հիսուս խաչված խաչի վրա եղած իր մարմնի տառապանքի մեջ հիշեց, ոչ թե հիշեց, այլ հիշեցրեց մեզ, որ դա շատ կարևոր բան էր։ Այո, եւ հիմա արդեն կեսօր էր, չորրորդ խոսքի մասին պետք է խոսենք, հիմա արդեն կեսօր էր, բայց սովորական կեսօր չէր, խավար կեսօր էր, արևը խավարել էր, եւ նա աղաղակեց. Աստված իմ, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Մատթեոսի ավետարանի 27-րդ գլխի 45-46 համարներում գրված է. Եվ 6-րդ ժամից խավար եղավ ամբողջ երկրի վրա մինչև 9-րդ ժամը։ 9-րդ ժամին Հիսուս բարձր ձայնով աղաղակեց եւ ասաց. «Էլի, էլի լամա սաբաքթանի», այսինքն՝ «Աստված իմ, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր»։ Սա այն երեք ժամվա խավարն էր, որ լուսավորեց այս աշխարը։ Նորից եմ կրկնում, այս խավարն այն խավարն էր, որի հետևանքով, որի պատճառով, որ բառն ուզում եք, այս աշխարը լուսավորվեց։ Ամեն։ Խավարը եկավ դատապարտության ժամին, խավարը եկավ դատապարտողի դատապարտության ժամանակ, որպիսի լույսը գա արդարացածների արդարացած ժամանակ։ Ես եմ աշխարհի լույսը, եթե մեկն իմ հետևից գա, խավարի մեջ չի մնա, այլ կյանքի լույսը կընդունի։ Ալելույա։ Երբ Հիսուսը ծնվեց Բեթլեհեմում, հրեշտակը երևաց հովիվներին, մեծ լույս տարածվեց շուրջը եւ հովիվները սաստիկ վախեցան։ Ղուկաս 2:8-ում գրված է. «Մոտակա դաշտում հովիվներ կային, որ գիշերն իրենց հոտերն էին պահում. Ահա տիրոջ հրեշտակը կանգնեց նրանց առաջ, ու տիրոջ փառքը ծագեց նրանց շուրջը եւ սաստիկ վախեցան»։ Հովանես 1:4-5-ում գրված է. «Նրան, ով էր կյանքը եւ կյանքը մարդկանց լույսն էր, եւ լույսը խավարի մեջ լույս էր տալիս, եւ խավարը նրան չճանաչեց»։ Այդ լույսն էր, որ լուսավորում էր ամբողջ աշխարհը եւ լուսավորում է այսօր էլ։ Բայց այդ ժամանակ, երբ Աստված երես թեքեց այդ լույսից, աշխարհը ընկնվեց խավարի մեջ։ Ալելույա։ Մեր մեղքերի պատճառով դա տեղի ունեցավ։ Մատթեոս 4:16-ում գրված է. «Ժողովուրդը, որ խավարի մեջ էր նստած, մեծ լույս տեսավ եւ մահվան երկրում եւ ստվերներում նստածների վրա լույս ծագեց»։ Հիսուսն իր մասին ասեց. «Ես եմ աշխարհի լույսը»։ Ինչու լույս չէր տալիս աշխարհի լույսը, ինչու խավար եղավ։ Իմ եւ քո մեղքերը խավար բերեցին, որ վերցրեց իր վրա, խավար բերեցին աշխարհի վրա, մեղքն էր աշխարհի խավարի պատճառը։ Եվ բայց այստեղ խաչի վրա տեսնում ենք, կեսօրվա լույսը դարձավ անթափանց խավար։ Ինչպես կարող էր կեսօրվա լույսը վերափոխվել սևացած եւ անթափանց խավարի, այն էլ 3 ժամ շարունակ։ Հիսուս լույսն էր, որ խավարը լուսավորեց, բայց մարդիկ սիրեցին մեղքի խավարը, ոչ թե թողության լույսը։ Մեղքի հետևանք անթափած խավարն է, իսկ Աստվածաշունչն ասում է, որ դժողքում խավար է եւ լույս չկա։ Իսկ երկինքը լույս է, արևի լույսից պայծառ լույս։ Արև չի լինելու երկնքում, որովհետեւ Հիսուսը պիտի որպես ճրակ, որպես լուսատու լուսավորի երկինքը, որովհետև նա լույսն է ոչ միայն աշխարհի, այլ ամբողջ տիեզերքի։ Ամեն։ Բայց տիեզերքը լուսավորողը խավարի մեջ էր հայտնվել, այն էլ երկարատև 3 ժամյա խավարի մեջ։ Հայտնության 21:23-ում գրված է. «Եվ քաղաքը արեգակի ու լուսնի կարիք չուներ,
որ լուսավորեն նրան, որովհետև Աստծո փառքն էր լուսավորում նրան, եւ գառը նրա ճրագն էր, ալելույա, այդ ճրագ եղող գառը հիմա խավարի մեջ էր, այստեղ նաեւ հին ուխտի խորհուրդն էր իրականանում. Երբ քահանայապետը տարին մեկ անգամ զոհի արյամբ մտնում էր սրբության սրբոցը, այնտեղ խավար էր եւ ոչ ոք չգիտեր, թե ինչ է տեղի ունենում. Հիշում եք, քահանայապետի ոտքից պարան էին կապում, քահանայապետը, որ մտնում էր սրբության սրբոցը, այնտեղ պատուհան եւ երթիկ չկար, այնտեղ շրջապատված էր բոլորը վարագույրներով, անթափանց վարագույրներով, եւ քահանայապետը միայն զոհի այրունը ձեռքին մտնում էր այնտեղ, ու ինքը չգիտեր եւ ոչ ոք չգիտեր, թե ինչ էր լինելու. Դրա համար էլ ոտքից պարան էին կապում, որովհետեւ կարող էր նա այնտեղ ուղղակի տիրոջ զորությամբ սպառվեր, որպեսզի մյուսն էլ չմտներ այնտեղ դուրս հանելու, ինքն էլ մեռներ. Ոտքից պարան էին կապում, որպեսզի հետ բերեին քաշելով. Նաև սա էր կատարվում. Հիսուս մտավ խավարը մեր մեղքերը իր վրա վերցնելով, մեր մեղքերի համար իր արյան պատարակը տարավ Հայր Աստծո գահի առաջ. Եբրայցի թուղթ հենց այդ մասին է ասում. Կատարյալ սուրբ արյունով նա մտավ սրբարանը եւ մեկ անգամ եւ մեկընդ միշտ քավություն ապահովեց. Հենց դա էր տեղի ունենում. Հենց դա էր տեղի ունենում. Եվ երբ մենք, եւ մեր քահանայապետը Հիսուս Քրիստոսն իր արյունը տարավ երկնային սրբության սրբոցը, երկնային տաճարը, երկիրը թաղվեց խավարի մեջ, եւ ոչ ոք ոչինչ չէր կարող տեսնել. Առանց այդ 3 ժամվա խավարի չէր լուսավորվի աշխարը, չէր լուսավորվի մեր սրտերն այսօր. Եթե լույս կա քո սրտում, եթե լույս կա քո կյանքում, եթե լույս կա, դա այդ խավարի պատճառով է. Հիսուսի թողված լինելը Հայր Աստծո կողմից լուսավորեց մեր աշխարը. Այս խոսն ասելու պահին Հիսուսն արդեն 6 ժամ շարունակ գանված էր խաչին. 6 ժամ շարունակ տանջվում էր. Ինչու էր տանջվում? Ինչու էր տանջվում? Գիտեք, բաներ կա, որ մենք շատ դժվարությամբ ենք հասկանում. Եթե Սուրբ Հոգին չլուսավորի մեզ, մենք ոչինչ չենք հասկանա այս գրքից. Այն, որ դուք լսեցիք, այդ, որ ասում են, սկսենք կարդալը, կարդացեք, աղաչում եմ ձեզ, ես չեմ հավատում, որ առանց ավետարան կարդացող, ավետարանը չկարդացող մարդը լինի հավասարակշռված, նվիրված քրիստոնյա, դա անհնար է, ձեզ մի խափեք. Սուրբ գիրքը այն ուղալարն է եւ հարթաչափը, որ մեզ բերում է քրիստոնյության ճիշտ դիրքի, ուրիշ կերպ չկա. Ինչպես կարող էր հայրը, որ որդու հետ էր հավիտենից, այդպես լքել իր որդուն, դա արեց մեր փրկագնման եւ թողության համար, մեր փրկության համար եւ մեր, որ մենք հավիտյան ապրենք. Թողեցիր բառը, բնագրում նշանակում է, ամբողջությամբ թողեցիր, կատարյալ լքվածություն, սա է նշանակում. Դարեր առաջ Մարգարեն մարգարեացել էր այդ ամենը. Իմ Աստված, Ծաղմոս 22:1-2, իմ Աստված, ինչի համար ես թողել ինձ, հեռու ես իմ փրկությունից և իմ հառաչանքի խոսքից, ով իմ Աստված, ես կանչում եմ ցերեկը, բայց դու չես պատասխանում, գիշերն են, բայց հանգստություն չկա ինձ համար. Մարգարեն տեսել էր, Սաղմոս 2-ն տեսել էր այս տեսարանը. 22 Սաղմոսի 8 խոսքում գրված է. Նա տիրոջը հուսացավ, թող ազատ է դրան, թող փրկե դրան, եթե հավանել է դրան. Մարդիկ էլ այս էին ասում. Սա էր այդ փրկիչը. Եկավոր աշխարհին լույս բերի, հայտարարում էր, թե ես եմ լույսը, հիմա լույսի փոխարեն մենք խավարի մեջ ենք. Եվ 13 համարում նույն Սաղմոսի գրված է.
իրանց բերանը բաց արեցին իմ վրա ինչպես գորոզ եւ հափշտակող առյուծ եւ 16 համարում գրված է նույն Սալմոսի որովհետեւ շները պատեցին ինձ եւ չարերի ժողովքը շրջապատեցին ինձ իմ ձեռքերն ու ոտքերը ծակեցին եւ 18 համարում շորերս բաժանում են իրենց մեջ եւ պատմուճանից վրա վիճակ են գցում ահա ինչ էր տեղի ունենում բայց այս ամենի մեջ Այստեղ էլ հարցը չի փոխվում։ Ինչու հայրը թողեց որդուն այդ խավար ժամին։ Հարցը նույնն է եւ պատասխանը նույնը։ Հիսուսն իր վրա էր վերցրել աշխարհի մեղքը, իսկ հայրը չէր կարող նայել աշխարհի մեղքին եւ դրա համար ծածկեց իր երեսը։ Սա մարդկության պատմության ամենամեծ խորհուրդն է։ Սա մենք չենք կարող հասկանալ։ Մենք ամբողջ հավիտենության ընթացքում պիտի ճանաչենք ու հասկանանք, թե ինչ է այս ամենը նշանակում։ Բայց հիմա մեր պարզ ընկալության համապատասխան ասում ենք, նա այդ արեց, որ մեզ ազատի մահի իշխանությունից։ Հիշում եք Գեցեմանի պարտեզի աղոթքը, երբ նրա քրտինքը այրուն էր, երբ նա աղոթում էր հորը, որ եթե կարելի է այդ գավաթը չխմի, որ գավաթի մասին էր։ Մարդիկ մտածում էին, որ Հիսուս վախենում էր խաչվելուց, բոլորովին չէ։ Հիսուս նաղոթում էր, որ հայրը իր երեսը չծածկի իրենից։ Ժողովուրդ, մենք դարձել ենք նյութապաշտ, նյութական հասարակություն եւ ամեն ինչը չափվում է մարմնի, նյութի եւ գրպանի ու շահի չափանիշով։ Բայց կա ավելի կարեւոր բան։ Եթե կա մի քրիստոնյա, որ կարողանում է թեկուզ մի օր ապրել առանց Հիսուսի, առանց Քրիստոսի, նա պիտի մտածի, այստեղ ինչ որ բան են չի։ Քեզ հարցնեմ, եթե կին ես կամ, չգիտեմ, եթե ընտանիք ունես, երեխաներ ունես, մեծացրել ես, քո նորածին երեխան մի ամբողջ օր առանց քեզ մնալուց, գիտեք ինչպիսի ստրես կարող է ապրել։ Ես պատահական մի բան կարդալուց, գիտեք, շատ ծանր ապրումներ ունեցա, պատմությունը գիտեք ինչի մասին էր, պատմությունն այն մասին էր, որ լքված երեխաներին, ուղղակի սովորեցնում են հենց սկզբից, սովորեցնում են, որ լացի, չլացի ուշադրություն դարձնող չկա։ Եվ երեխաները լացում են մի օր, թե կա որքան ժամանակ, մինչև հասկանում են, որ իրենց լացը, որովհետև երեխայի մոր փոխհարաբերությունը լացի միջոցով է։ Երբ երեխան այսպես է լացում, ուրեմն սրա կարիքը կա, տակը պիտի փոխեն, եթե այսպես կերակրի, եւ այլն, եւ այլն։ Դուք հասկանում եք մայրեր ինչ եմ ասում։ Երեխային թողում են, որ երեխան զգա, որ ինքը լքված է, ինքը, ասում եմ, դրանից հետո շատ երկար, շատ ծանր, ծանր բանի մեջ եմ անցել, որ Տեր, միթե ինչու է այսպես լինում այս երկրի վրա, ինչու այսպիսի բաներ կա, բայց իմ պատգամի թեման սա չի, ուղղակի իմ իջայլոց ասեցի, երբ որ մարդը զգում է, որ ինքը լքված է, դա շատ ծանր, շատ ծանր, շատ ծանր զգացողություն է։ Ես լքված չեմ, որովհետև ինքն ասաց, որովհետև ինքն ասաց, չեմ թողի և չեմ լքի, ամեն, ամեն, այդ ապրեց։ Այո, Հիսուսն ասում էր, եթե կարելի է, թողես գավաթը, ինձանից անցնի, երեսըդ մի ծածկի ինձանից։ Սաղմոս 2-ն մի ուրիշ Սաղմոսի մեջ ասում է, դու քո երեսը ծածկեցիր և ես խրովեցի։ Երբ նա իր լուսավոր երեսը ծածկում է, երբեմն նա ծածկում է, բայց ոչ թե ընդմիշտ, այլ մեզ թափեցնելու համար։ Դուք ձեր երեխայի հետ պահկվոցի խաղացել եք, այն է շատ մի անծանոթ վայրում, հիմա թող զգա ու հետևիցս վազի։ Հանկարծ երբ որ երեխան հասկացել է, որ ինքը մայրիկը կամ հայրիկը կամ չգիտեմ եղբայրը, հանկարծ տեսադաշտում չկա, այդ երեխայի խուճապը այդպիսի փորձության մի ենթարկեք ձեր երեխաներին, դա ստրես է, խուճապ չի։ Ավելի մեծ ստրես է, երբ որ Աստված
իր երեսը ծածկում է մարդու համար ստափվելու, որ մարդը ստափվի առանց այդ կյանքի, առանց այդ լույսի, առանց այդ դեմքի, առանց այդ երեսի մենք չենք կարող երես ունենալ, չենք կարող։ Այո, առանց Աստծո պիտի չկարողանանք թեկուզ մի պահ հորից թողնված լինելը, հավիտենական հավիտենական կորուստ է։ Նա մեզ խոստացավ թեկուզ մի պահ չթողել, չեմ թողի և երեսից չեմ լքի։ Ամեն, ամեն, բայց այդպես չվարվեց իր միածին որդու հետ, իմ և քո պատճառով, որ մենք այսօր կարողանանք ավետի տալ իրար ու ասենք, որովհետև գրված է, նա ասաց, չեմ լքի և չեմ թողի։ Այդ դեպքում ինչից վախենանք, մարդը մեզ ինչ կանի, համարձակ ասենք, եթե Տերը ինձ հետ է, մարդն ինձ ինչ կանի։ Ժողովուրդ, սրան պետք է 100%-ով մեր ամբողջ էությունով հավատանք, եթե Տերը մեզ հետ է, մարդը մեզ ինչ կանի։ Ես չեմ ասում անխոհեմ բաներ անենք, Սուրբ Գիրքը պատվիրում է, ում որ պատիվ տալա պետք է պատիվ տանք, ումից որ պետք է վախենանք, նրանից վախենանք, ասում է թագավորին պատվեցեք, ավել պակաս մի խոսեք, և այլը, և այլը, սա ուրիշ բանը։ Եվս մեկ դիտարկում, աստվածաշնչում խավարը հավասարվում է կամ նմանեցվում է դատաստանի օրվան։ Խավար կա դատաստանի օրը, դատաստանի օրը մեծ խավար է լինելու, Եսայա 5-ի 30 է, և այն օրը պիտի գոռան նրա վրա ծովի գոռալու պես, և նա դեպի երկիրը մտիկ կտա, և ահա խավար և տագնապ, բայց լույսը խավարել է նրա երկնքի վրա, խոսում է դատաստանի օրվա մասին, Եսայան ցույց է տալիս խավարը, այդ դատաստանի օրվա խավարը, Եսայա 62-ը գրված է, որովհետև ահա խավարը ծածկել է երկիրը և մառախուղն ազգերը, բայց քեզ վրա ծակում է Տերը և նրա փառքը երևում է քեզ վրա։ Հիշում եք, որ Հիսուսն ասում էր, այդ օրը դուք չվախենակ, այլ ձեր գլուխները բարձրացրեք ու տեսեք լույսը, իսկ այդ նույն օրվա համար ասում էր, նրանց գցեք դրսի խավարը, որտեղ կա լաց և ատամներ կրճտել, ալելույա, ատամներ կրճտելը ինձ չի սպառնում և վախն ու խավարը ինձ չի սպառնում, որովհետև մեկը մի լուսավորոր խավարի մեջ մտավ, որպիսի ես իմ խավարից դուրս կամ ու իրա լույսի մեջ մտնեմ, ալելույա։ Հովելը իր Մարգարեության երկրորդ գլխի երկրորդ խոսքում գրում է, խավարի և մեկի օրը, ամպի և մառախուղի օրը, ինչպես որ արշալույսը տարածվում է սարերի վրա, մի բազմաթիվ և զորավոր ազգ է գալիս, որի նմանը չի եղել հավիտենից և նրանից հետո էլ չի լինի, մինչև տարիները դարեց դար։ Այդ խավարի օրը մի զորավոր ազգ է գալիս, դու կճանաչես այդ զորավոր ազգին և նրա նմանը չի եղել երբեք և չի լինելու երբեք։ Որովհետև մեկը, որ լույսն էր աշխարհի, մտավ խավարը, որ այդ ազգը բարձրանա, մեծ ազգ, զորավոր ազգ, բյուր-բյուրեր, հազար-հազարներ, ալելույա։ Ամոսը հայտարարում է 5:20-ում, ահա Տիրոջ օրը խավար է և ոչ թե լույս, և մառախուղ, և ոչ թե պայծառություն ունի նա, Տիրոջ օրը։ Բոլոր նրանք, ովքեր աստվածաշնչյան դպրոցում սովորել են, իսկ այստեղ մեր մոտ ոչ միայն սովորողներ, այլ դասավանդողներ կան, նրանք գիտեն, որ Տիրոջ օրը դատաստանի օրվա մասին է, Հիսուս Քրիստոսի գալստյան և վերջի իրադարձությունների մասին է։ Իսկ Սոփոնյան ասում է հետևյալը, բարկության օր է և այն օրը նեղության և տառապանքի օր, կործանման և ավերման օր, խավարի և մեգի օր, ամպի և մառախուղի օր։ Իսկ Պետրոսն ասում է, որովհետև
Եթե Աստված մեղանչացրեց տակներին չխնայեց, այլ խավարի կապանքներով Տարտարոսը գցեց դատաստանի համար պահելով։ Խավարի մեջ են պահված բոլոր այն ապստամբած հրեշտակները։ Որտեղ կա խավար, այնտեղ կա դատաստան։ Ամեն։ Հիսուս այդ դատաստանն էր անցնում։ Հուդա 1:6-ը. Եվ այն հրեշտակներն, որ իրենց իշխանությունը չպահեցին, այլ իրենց բնակությունը թողեցին եւ հավիտենական կապանքով խավարի մեջ պահվեց մեծ օրվա դատաստանի համար։ Ես մեծ օրվա դատաստանի համար չեմ պահված, այլ մեծ հարսանիքի, Տեր Հիսուս Քրիստոս Փեսայի եւ եկեղեցի հարսի այդ մեծ հանդիսությանը, Գարդուկի հարսանիքին ես հրավիրված եմ։ Հալելույա։ Հալելույա։ Ինչու՞ չես ասում ես էլ։ Այդ վստահությունը չունես, թե Հալելույա։ Իսկ Մաթեոսում Տեր Հիսուս Քրիստոսը կրկնում էր այս ճշմարտությունը նորից ու նորից, նորից ու նորից, թե ինչպիսին է լինելու այդ օրը։ Մաթեոս 8:12-ի թակավորությամբ որդիները կգցվեն դրսի խավարը, այնտեղ կլինի լացը եւ ատամների կրճտելը։ Ասում էր կգան հյուսիսից, հարավից, կնստեն Աստու թակավորության մեջ, իսկ նրանք, ովքեր թակավորության որդի էին կոչված, եւ նրանք չպահեն իրենց տեղը, դուրսը կգցվեն։ Մաթեոսի ավետարանի 22:13-ում գրված է. «Այն ժամանակ թակավորը ծառաներին ասաց. Նրանց ոտքերը եւ ձեռքերը կապեք եւ դրսի խավարը գցեք. Այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտոց»։ Եվ ես մեկ համար, իսկ այն անպիտան ծառային հանեցեք դրսի խավարը, այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտոց։ Որտեղ կա մեղք, այնտեղ կա խավար, որտեղ կա մեղք, այնտեղ կա խավար եւ դատաստան։ Ամեն։ Իմ սիրելի բարեկամներ, երբ որ մենք խոսում ենք մեղքի մասին, մենք չենք խոսում նրա համար, որ անընդհատ մենք մեղքի մասին մտածենք։ Մենք խոսում ենք մեղքի մասին, որ իմանանք, նրանք, ովքեր այսօր մեղքը չեն նկատում, նրանք, ովքեր այսօր մեղքը շրջանցում են, նրանք, ովքեր այսօր մեղքն արդարացնում են, նրանք, ովքեր այսօր մեղքին ուրիշ անուններ են տալիս եւ մեղքը չեն նկատում, նրանց կյանքում մի օր գալու է խավարը եւ դատաստանը։ Վկայակոչում են, չգիտեմ, հիպերշնորհքը, այո, ես համաձայն եմ, ինձանից առաջ այստեղից մեր սիրելի քույրիկն ասում էր, լուրջ եք մտածում իսկապես, որ Աստված շնորհքը տվել է սանձարձակության համար, թե Աստված շնորհքը տվել է մեղքը հաղթելու համար, ալելույա, որովհետև առանց այդ հրաշալի շնորհքի մենք չենք կարող մեղքը հաղթել։ Իսկ ոմանք հակառակ, ավետարանն էլ ասում, ոմանք շնորհքը որպես չարության ծածկոց են օգտագործում։ Շնորհքը չարության ծածկոց չի, շնորհքը չարությունը բացահայտող եւ մեզ ուժ տվող Աստու զորությունն է, որ մենք ազատվենք մեղքից։ Ամեն։ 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 Այո։ Երբ այս դատապարտությունը նրա վրա եկավ, իջավ խավար։ Հենց դա դատապարտության ժամ էր։ Երբեք չպիտի մոռանանք, որ դա մեր դատապարտությունն էր, իմ եւ քո։ Նա խաչի վրա վերցրեց մեր մահապատժի դատաստանը, մեր մահապատիժը նրա վրա էր, մեր մեղքերի ծանրությունը եւ պատիժը նրա վրա էր։ Այդ ժամանակ աշխարհի մեղքի խավարը Հիսուսի գլխին էր հավաքվել եւ Հիսուսը դժոխքի խավարի մեջ էր։ Խավարի ընթացքում իմ եւ ձեր մեղքերն էին նրան ծածկել, արդար Աստծո մաքուր աչքերը չէին կարող նայել իմ եւ քո մեղքերին, ոչ թե արդար Հիսուսին։ Արդար դատավոր հայրը դատում էր աշխարհի մեղքը, իր վրա վերցրած եւ մեղավոր դարձած իր միածին որդուն։ Ոմանք ասում են, ինչպես կարող է արդար Աստված դատի մեղավորին, ինչպես կարող էր արդար Աստված դատել իր միածին որդուն, որը ոչ մի մեղք չէր գործել, ինչպես կարող էր, ինչպես կարող էր։ Եվ ահա
Այդ պատճառով էր, որ Հիսուս չասաց իմ հայր, այլ ասաց իմ Աստված, ինչու ինձ թողեցիր։ Հալելույա, փառք Տիրոջը, մի օր Աստված ամենակարող պիտի նստի իր ահեղ գահին և պիտի դատի աշխարհին արդարությամբ։ Այդ օրվա դատաստանից ազատվելու են միայն նրանք, ովքեր հավատացել են Հիսուս Քրիստոսին և ընդունել նրա զոհը խաչի վրա և նրա պատիժը, որ կրեց մեր փոխարեն։ Դու ընդունել ես, դու հավատում ես, ինչու չկոհանաս Աստծուց։ Ալելույա։ Իմ սիրելի քույրեր, եղբայրներ, ես ուզում եմ ավետարանի մեջ որոշ հատվածներ լավ հասկանալու համար մի փոքր, ոչ թե ծռեմ, ուրիշ կերպ ներկայացնեմ, այլ մի փագակցերի մեջ մի բացատրական կամ կարճ նախադասություն ավելացնեմ, որովհետև Աստված իր որդուն չուղարկեց աշխարհ, որ աշխարհը դատի, համաձայն եք, սա մեջ եմ բերել, ինչպես ավետարանումը, հիմա փագակցերի մեջ ինչ որ բան եմ ավելացրել, ոչ թե ավետարանի վրա, այլ հասկանալու համար։ Ուրեմն, որովհետև Աստված իր որդուն չուղարկեց աշխարհը, որ աշխարհը դատի, այլ որ դատվի աշխարհի մեղքի համար։ Սա իմ ավելացվածն է, հետո փակագիծը փակած, շարունակեմ, այլ որ աշխարհը նրանով փրկվի։ Նրան հավատացողը չի դատապարտվի, իսկ չհավատացողն արդեն դատապարտված է, որովհետև չհավատաց Աստծո միածին որդու անվանը։ Եվ սա է դատաստանը, որ լույսը եկավ աշխարհ, իսկ մարդիկ խավարն ավելի սիրեցին, քան լույսը, որովհետև իրենց գործերը չար էին։ Հիշում եք, Հիսուսն ասում էր, մարդի որդին չի եկել, որ իրեն ծառայեն կամ ծառայություն ընդունի, այլ որ ինքը ծառայի և իր կյանքը որպես փրկանք դնի մարդկանց համար։ Այո, այստեղ էլ Հիսուսն ասում էր, մարդի որդին չի եկել, որ աշխարհը դատի, այլ որ աշխարհի փոխարեն դատվի։ Ահա, ահա, Հիսուսն եկել էր, որ դատվի իմ փոխարեն, իմ դատաստանն իր վրա վերցնի, Հիսուս մեռավ իմ փոխարեն, այդ մահվանն արժանի էի ես։ Այդտեղ նստած ասում ես, դե իհարկե, իհարկե, դու շատ մեզ մեղավոր ես, մենք բոլորս արժանի էինք, ամեն, եթե նա չփրկեր, մի ճանապարհ կա, Հիսուսն է այդ ճանապարհը, նրան հավատալով մենք ունենում ենք հավիտենական կյանք, սա է շնորհքի մեծությունը, ժողովուրդ, ոչ թե որ սանձարձակության գնանք, այլ որ գնահատենք այդ մեծ ողորմությունը, որ Աստված ինձ արել է, ես անգամ կյանքս եթե զոհեի չէի կարող փրկվել, բայց նա իմ փոխարեն արեց դա։ Ընդհանրապես մի ուրիշ բան էլ ասեմ, եթե հանկարծ ամեն մեկս անգամ հավատանք, որ եթե մեզ, չգիտեմ, սպանեն, մենք կփրկվենք, քանիսը պատրաստ կլինեն, քանիսի մոտ այդ քաջությունը, այդ վճռականությունը, այդ տղամարդկությունը կլինի, որ կանգնեն ու ասեն, ես ուզում եմ, ինձ սպանեք, մենակ երկինք գնամ։ Այս մարմինը տկարա, գլուխ չգովակ, ժողովուրդ, անգամ երբ որ մենակել եք լինում, երբ որ գլուխ եք գովում, կամ ձեր կնոջ, կամ ամուսնուդ գլուխ եք գովում, նայեք երկինք կոնե ձեր մտքի մեջ ասեք, մեղա, մեղա, ամեն, Հիսուսն ասաց, հոգին հոժար է, մարմինը տկար, շատերը չեն, որ փորձությանը դիմանում են, ես հարյուրավոր օրինակներ կարող եմ պատմել և այդպիսի երջանկություն եմ ունեցել, ժամանակին, երբ որ Ռուսաստանից եպիսկոպոսները գալիս են, ես խոսում եմ 60-ական, 70-ական թվականների մասին, ինձ այդպիսի առավելություն կար, որ նրանց ներկայությամբ կարողանայի լինել, շատ չմանրացնեմ, և ես այդ մարդկանց, այդ վաստակաշատ մարդկանց գիշերը չէի թողում, մինչև քանիսը հարցեր էի տալիս, և հիմնականում նրանք պատմում էին Հիսուսի համար բանտարկված ժամանակ բանտում կրած իրենց չարչարանքների մասին, և պատմում էին նաև այնտեղ եղած վախկոտների դավաճանության և ուրացության մասին։
ավելի շատ են եղել դավաճանները, թե ավելի շատ են եղել քաջերը Հիսուսի անունով հաղթողները, դա երկնքում Աստված կպարզի, դա մեր գործը չի։ Ուզում եմ ասել, որ այս մարմինը տկար է, այս մարմինը տկար, ամեն։ Բայց Հիսուս, գիտենալով, որ ես հողից եմ, դու հողից ես, մենք հողից ենք, գիտենալով մեր մարմինի տկարությունը, ինքը, արդարը, մեր անարդարների փոխարեն մեռավ։ Ահա քրիստոնյության վեհությունը, ահա Սուրբ Գրքի գերիմաստությունը և ահա այն շնորհքը, որի մասին մենք պետք է խոսենք։ Ոչ թե, դե ես կարամ ամեն ինչ էլ անեմ, կարամ ամեն մեղքեր գործեմ, որովհետև Հիսուս ներել է իմ անցյալ, ներկա ու գալիք մեղքերը։ Պրիվետ։ Ես քեզ խոստանում եմ, եթե այդպես շարունակես, դժողքը քեզ ասպասում։ Ապաշխարի քանի շուտ է։ Շնորհքը մեզ չի տվել սանձարձակությունը ծածկելու, մեղքն արդարացնելու համար, այլ մեղքից ազատ կյանք ապրելու, որովհետև Սուրբ Գիրքն ասում է, մեղքը թող չթակավորի ձեր մահկանացու մարմիններում, որովհետև օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ։ Շատերը մտածում են, դե որ շնորհքի տակ ենք, ուրեմն ազատ ենք, այստեղ ուրիշ բան ասում, ասում է օրենքի ժամանակ բոլորը մեղքի տակ էին։ Բայց հիմա քանի որ շնորհքի տակ եք, շնորհքն եկել է, որ քեզ մեղքի գերությունից ազատի։ Լույսը եկել է, վեր կաց, լուսավորվի։ Ամեն։ Եվ սա է դատաստանն, ասում էր Հովանեսը, որ լույսն աշխարհ եկավ, մարդիկ խավարն ավելի սիրեցին։ Եկեք լույսը սիրենք։ Հիսուսն իմ լույսն է։ Ես նրա հետևից եմ գնում։ Ինձ խավար չի սպառնում։ Ալելույա։ Ալելույա։ Որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի, իսկ որդուն չհնազանդվողը կյանք չի տեսնի, այլ Աստծո բարկությունը մնում է նրա վրա։ Ինչ Աստծո բարկություն, Աստված բարկացած է։ Այո, այսօր շատ լավ մեծ իմաստուններ ասում են, որ Աստված բարկացած չի։ Բա ինչ է գրված այստեղ։ Հովանու 3:36։ Որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի։ Դու հավատացել ես, ասա ես ունեմ հավիտենական կյանք։ Բայց նաև լսի, որդուն չնազանդվողը կյանք չի տեսնի։ Ինչու, որովհետև բարկացած Աստծո բարկությունը մնում է նրա վրա։ Կա ստեղ բարկություն, թե չկա, թե հորինեցի։ Եթե քանի որ չար մարդ եմ, հին հոգեգարստական, էտ ասեցի, գրված է, գրված է։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, այն որ Արթուր եղբայրը հայտարարեց ընթերցանության մասին, սա մենք մտածել ենք և ուզում ենք։ Եվ ես չգիտեմ, ով կարող է հիմա այս պահին իմ այս ասածը վերցնի ու այս իմ մտահղացումը դարձնի իրականություն։ Այսօր Արթուր եղբոր հայտարարության ժամանակ մտքովս եկավ, մտադրություն ունեմ մեր այս հրաշալի այս էկրանի աջ և ձախ կողմերում մի կողմում պատվանդանի վրա դրված գիրք լինի, պատվանդան, որի վրա դրված է գիրք, մեծ պատվանդան, որի վրա գրված է գիրք, չգիտեմ քանի մետր բարձրությամբ, և գրքի չափերը քանի մետր կլինեն։ Եվ մյուս կողմում աղոթող մարդ, որովհետև մեր այս եկեղեցու սկիզբը և հիմքը եղել է Սուրբ խոսքը և աղոթքը։ Նրանք, ովքեր եղել են սկզբում, նրանք հիշում են, որ մենք աղոթքով և Աստծո խոսքով ենք հասել էստեղ, և ես հուսով եմ, որ ինձանից հետո էլ աղոթքը և Աստծո խոսքը լինելու է գլխավոր գործը այս եկեղեցու։ Ամեն։ Ավարտին հասցնեմ։ Այս աշխարհում կա երկու տեսակ մարդ։ Առաջինը, նրանք, ովքեր հավատացել և ընդունել են Հիսուս Քրիստոսին և նրա զոհը։ Ասա ես եմ, եթե ընդունել ես, իրականում, այո, պարծեցի, ուրախացի, դու եկ, վարդապետ, մի խոստով հանվի, այլ պարծեցի, այո, երկրորդը, որոնք չեն հավատացել, չեն ընդունել և արհամարել են նրան։ Դու որ խմբի մեջ ես։
Եվ եթե այստեղ կան մարդիկ, որոնք դեռ Հիսուսին չեն ընդունել, չեն հավատացել, այսօր դու պատահական չես այստեղ։ Եվ պատահական չի, որ լսում ես հենց այս պատգամը։ Ես վերջում, որ հրավիրեմ, դու արագարի առաջ իրար հետ աղոթենք եւ այս մեծ, տիեզերական մեծության իրադարձությունը թող կատարվի քո կյանքում։ Փրկությունը ամենամեծ իրադարձությունն է մարդու կյանքում։ Նորից ասեմ, բացնունդը, դե մենք իհարկե ծնված մարդու մասին ենք խոսում, չէ՞։ Բա ամուսնությունը, բա երեխա, բա կրթություն, դրանք բոլորը այդ մեծ կարևորությունը չունեն։ Շատ չկրթված մարդիկ երկինք են գնացել, եւ շատ խիստ կրթված, շատ մարդիկ դժողք են գնացել։ Կարևորը որն է, փրկությունը։ Ալելույա, Աստուն ճանաչելը։ Աստված մեր ամենա, սկիզբը եւ վերջը։ Մեր սկզբին ու վերջին չճանաչելը դատաստան է եւ դատապարտություն։ Ավելի մեծ բան կա արդյոք, քան մեր արարչին ճանաչելը։ Շատ պատմություններ լսած կլինեք, շատ գրքեր, նրանք ովքեր գրքերի սիրահարներ են, այդ հատկապես այդպիսի գրքեր շատ կան, կամ ֆիլմեր, հա, երեխան ծնվելա ինչ-ինչ պարագաներում, չի ճանաչել ծնողներից մեկը, եւ նա իր կյանքի նպատակը դարձնում է իր հորը կամ մորը հայտնաբերելը, քտնելը, երբեմն քտնում է շատ արդեն ուշ, երբեմն եւ այլ եւ այլ։ Մենք մեր ստեղծող Աստծուց հեռացած ենք ապրել, եւ ավետարանի լույսը լուսավորել է մեզ, որ վերջապես մտածենք, ով էր մեր հայրը, ով մեզ այս աշխարհ ուղարկեց, եւ որն էր մեր հայտնվելու նպատակը։ Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի բոլորիս։ Ես արդեն ասեցի, ես չեմ հանդիպելու ահեղ դատավոր Աստծո հետ, Հիսուս Քրիստոսի եւ նրա փրկագնման շնորհիվ։ Ես չեմ հանդիպելու դատավոր Աստծո հետ։ Ես հանդիպելու եմ շնորհքի գահին նստած Աստծո հետ, որովհետեւ Հիսուս Քրիստոսի արյունը սրբել է ինձ ամեն մեղքից։ Ինչու չեք ուրախանում, որ ասեք Հիսուս Քրիստոսի արյունը սրբել է մեզ ամեն մեղքից։ Ալելույա։ Ես թողություն եմ գտել, ես փրկվել եմ խավարի օրվա դատաստանից, շնորհիվ այն բանի, որ նա իմ փրկիչը մտավ այդ խավարի մեջ եւ թողվեց, լքվեց հոր հետ մեկ եղող հորից, լույսից Աստված Հիսուսը լքվեց։ Դա անգամ ես չեմ կարող պատկերացնել։ Նրանք, ովքեր հանգանակները, նիկական հանգանակը կամ մեծ կազախիսները կարդացել են, նրանք գիտեն, որ բնութագրություններ կա։ Նա լույսն է լույսից, կյանքը կյանքից, Աստված Աստծուց, եւ ահա հենց նա, ում մասին խոսում եմ, նա լքվեց հորից, լքվեց, ուղղակի հայրը լքեց նրան, հայրը մերժեց նրան, հայրը թողեց նրան։ Եվ արդեն 2000 տարի է, որ Քրիստոսի եկեղեցին կրում է մի ուղերձ։ Քրիստոսի եկեղեցին կրում է մի ուղերձ։ Լսեք, ովքեր շատ լավ չեն կարողացել մինչև հիմա հասկանալ, թող լսեն, բոլորը թող լսեն։ Քրիստոսի եկեղեցին ունի մեկ ուղերձ։ Քրիստոս մեռավ մեր մեղքերի համար, գրքերի համեմատ, թաղվեց եւ երրորդ օրը հարություն առավ գրքերի համեմատ։ Եվ երևաց մարդկանց, տեսան, շոշափեցին, ալելույա։ Հրյաները նշան են ուզում հույներն իմաստություն, իսկ մենք ինչ ենք անում, քարոզում ենք խաչյալ Քրիստոս։ Եվ հենց հաջորդ գլխում, երկրորդ գլխում Պողոսն ասում է. «Ես էլ եղբայրներ, երբ եկա ձեզ մոտ, Աստծո խորհուրդը ձեզ հայտնելու, խոսքի իմաստության, գերազանցությամբ չեկա,
որովհետև մտադրված չէի մեկ այլ բան իմանալ ձեր մեջ, բայց միայն, բայց միայն, բայց միայն Հիսուս Քրիստոսին եւ այն էլ խաչվածին, սրանից բացի ուրիշ ուղերձ չունի եկեղեցին։ Մնացածները սրանից են բխում, երբ մենք սա մոռանում ենք, մնացածները դառնում են անիմաստ։ Սաղմոս 2-ն ասում էր, եթե հիմքը քանդվի, արդարն ինչ անի։ Սիրելի արդար համարվողներ, եթե Քրիստոսի խաչը մեր տեսադաշտից հեռանա, դու ինչ անես։ Ինչով ներկայանաս երկինք։ Ահա, սա է սովորեցնում։ Այո, ես արդեն ասեցի, նորից կրկնում եմ, արդեն 2000 տարի է Քրիստոսի եկեղեցին մի ուղերձ է կրում։ Երբ Հիսուս թողնվեց հոր կողմից, նա կրում էր իր վրա մեր մեղքերը եւ դատապարտությունը մեղքի համար։ Սա էր գլխավոր պատգամը եկեղեցու, սա միակ պատգամն է եկեղեցու, որովհետև հին ուխտը ցույց էր տալիս այդ օրը, որ Հիսուս լքվեց հորից, որ հավատացողը փրկվի։ Ամեն։ Եսայան հրատարակում էր դեռ 5-600 6-700 տարի առաջ։ Եսայա 53:5. Բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեց եւ մեր անօրնությունների համար հարվածվեց։ Մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ եւ նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Ալելույա! Փառք Տիրոջը։ Առաջի Կորինթացից ես շատ համարներ եմ կարդում, չեմ ներողություն չեմ խնդրում, ուշադիր լսեք։ Շատ համարներ կարդալը շատ լուրջ քարոզ է, որովհետև մեր ամենամեծ քարոզն է ստեղը, ոչ թե այստեղ։ Ամեն։ Հռոմացիս 4:24-25. Այլ համարվելու է նաև մեզ համար արդարություն, որ հավատում ենք նրան, որ մեռելներից հարություն տվեց մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որ մատնվեց մեր հանցանքների համար եւ հարություն առավ մեզ արդարացնելու համար։ Ալելույա։ Առաջի Կորինթացիս 15:3, որովհետեւ ես տվեցի այն ձեզ, ինչը ինքս էլ ընդունեցի, թե Քրիստոս մեր մեղքերի համար մեռավ, գրվածքի համաձայն։ Երկրորդ Կորինթացիս 5:21, որովհետև Աստված նրան, որ մեղք չգիտեր, մեզ համար մեղք դարձրեց, որ մենք Աստծո արդարությունը լինենք նրանում։ Ալելույա։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Գաղատացիների 3:13-ում գրված է. Քրիստոսը մեզ գնեց օրենքի անեցքից, մեզ համար անեցք դառնալով, որովհետև գրված է. Փայտից կախված ամեն ոք անիծյալ լինի։ Ինչու Հիսուսն անիծյալ դարձավ? Որ մեզ փրկի օրենքի անեցքից։ Այստեղ էլ կարող ենք ձևակերպել. Հիսուս չեկավ, որ աշխարհն անիծի, այլ որ աշխարհի անեցքը ինքը իր վրա վերցնի։ Ամեն։ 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 Անեցքը քեզ համար չի, անեցքը քո վրա չի կարող աշխատել, եթե դու Հիսուս Քրիստոսին ես։ Մարդիկ կան, որ սարսափած են ապրում, սարսափած մի ապրեք, դուք անեցքից ազատ եք։ Գիտեք, շատ քրիստոնյաները սնահավատության բաներ են անում, վայ, սև կատու, չգիտեմ, սպիտակ Տեր Աստված։ Ապրեք ազատ, Քրիստոս մեզ ազատեց օրենքի անեցքից։ Ինչ սապոն, ինչ լողագի, չկի հատերի ուված, սող ու սխտոր, էլ չգիտեմ էլ ինչ, ամոթը, ամոթը, Քրիստոս մեզ ազատեց անեցքից, ես անիծված չեմ, ես օրհնված եմ, ալելույա, Փառք Տիրոջը։ Պետրոսն ասում է 2:24-ում առաջի, ով մեր մեղքերն իր մարմնով խաչապայտի վրա բարձրացրեց, որ մեղքից ազատվելով արդարության համար ապրենք, որի վերքերով մենք բժշկվեցինք։ Ինչի համար դա եղավ? Որ ինչից ազատ ապրենք? Որ մեղքից ազատվելով արդարության համար ապրենք, մեղքից ազատված արդարության համար ապրենք։ Տերը մեզ կանչել է արդարության համար ապրելու ժողովուրդ։ Առաջի Հովանու 1:2-ը,
կյանքի խոսքի մասին, որ սկզբից էր, որ լսեցինք եւ մեր աչքերով տեսանք, որին նայեցինք եւ մեր ձեռքերը շոշափեցին, կյանքը հայտնվեց եւ մենք տեսանք, վկայում ենք եւ պատմում ձեզ հավիտենական կյանքի մասին, որ հոր մոտ էր եւ հայտնվեց մեզ։ Կյանքը հայտնվեց և կյանքին սպանեցին, լույսը հայտնվեց և խավարն ավելի սիրեցին, հայտնվեց արդարը և մեղավորներն արդարին սպանեցին, բայց լսեք, լույսը ոչ ոք չի կարող սպանել, արդարությունը ոչ ոք, արդարությանը ոչ ոք չի կարող սպանել, անհնար է, արդարությունը հաղթելու է։ Այսքան տարի բա ինչու չհաղթեց, նախ լպարզելա պետք արդարել քո այս ամեն պատմության մեջ քո բաժինը ինչ կաներ։ Եվ երկրորդը, դու վստահ ես, որ արդարությունը մնալու է չբացահայտված։ Այնինչ ներքին սենյակում խոսեք, կտուրների վրա պիտի քարոզվի, ասում էր Հիսուսը, գալու է ժամանակ, որ լույսը ամեն ինչ լուսավորելու է, դրա համար առաջարկում ենք, եթե խավար ունես, բեր տիրոջը, թող ինքը լուսավորի քեզ, թե չէ, միևնույն է, մի օր լուսավորվելու է։ Ամեն, ամեն, ամեն։ Նա թողվեց հոր կողմից, որ մենք երբեք չլինենք թողված։ Ալելույա, ալելույա, փառք տիրոջը։ Ես ամեն դեպքում ձեր թույլ տվությամբ ավարտից առաջ ևս մեկ անգամ կարդամ։ Վարքը լինի առանց արծաթասիրության, բավարարվեք ունեցածով, որովհետև ինքն ասաց, չեմ թողի քեզ և չեմ լքի, այնպես որ համարձակ լինենք ասելու, Տերն է իմ օգնականը, ահա պատճառը, ահա պատճառը մեր համարձակության, համարձակ լինենք ասելու, նա ինչ չի թողի, որովհետև Տերն է ասել, Տերն է իմ օգնականը, և ես չեմ վախենա, ինչ կանի ինձ մարդը, ինչ կանի ինձ մարդը, ալելույա։ Վերջում 32 Սաղմոսի առաջի երկու համարները և կանգնենք աղոթքի, նորից հիշացնում եմ, նրանք ովքեր լույսի արդարության ձգտումով են եկել և նրանք կարող են առաջ գալու, միասին աղոթենք ու իրանք այդ նպատակին հասնեն։ Երանի նրան, ում անօրնությունները ներված է, ձերքեր, երանի ինձ, որովհետև Հիսուսն իմ անօրնությունը ներել է, և ում մեղքը ծածկված է, երանի ինձ, որովհետև Հիսուսի այրունը ծածկել է իմ բոլոր մեղքերը, երանի այն մարդին, սա իմ մասինը, որ Տերը անօրնություն չի համարում նրան, ալելույա, իմ մասինը սա, ալելույա, և նրա մեջ նենգություն չկա, ամեն։